ու նույն հատվածում տեսել եք ինչքան քարեր աշարած մահացության հիշատակ։ Պարոն Ղազարյան, կարծում եմ, որ եզրափակիչ ելույթ եթե չեք հասցնում, ձեր տեղակալը կանի, եթե ժամանակային խնդիրը շատ լավ։ Շնորհակալություն։ Տեսեք, լրագողներից պետք է կարողանաք այդ արդեն ձեզ հիմա պատկերացրեք որպես նախկին ոստիկանապետ։ Նայ։ Արփինե ջան, այդ կողքս։ Արի։ Ես Հաբաշենք ծխեն, այ, ծխողները ոնց են փախտում գնում, գնում գալի։ Այդ դուռը խնդրում եմ փակեք։ Ես ասեմ, պարոն Ազարյան,